Երաբլուրում լրությունը խախտում է շինարարական տեխնիկայի ձայնը։ 44-օրյա պատերազմից ավելի քան 2 տարի է անցել, իսկ Պանթեոնը շարունակում է մեծանալ։ Մի կողմից նոր գերեզմանափոսեր են փորվում, մյուս կողմից բարեկարգման սալիկապատման աշխատանքներ են իրականացվում։ Եզրաքարեր են շարունթարմ շիիմների մոտ, որոնցում ամփոփված են սեպտեմբերի 13-ի ադրբեջանական ագրեսիայի հետևանքով նահատակված հայ զինծառայողների մարմինները։ Հարթակների միջև ճանապարհներն ասֆալտապատվում են, նախատեսվում է նաև տարածքը կանաչապատել։ 44-օրյա պատերազմի ժամանակ զոհված զինծառայողների շիրմաքարերի տեղադրման աշխատանքներն արդեն ավարտվել են։ Պետությունն ի սկզբանե 7 տեսակի քարեր առաջարկել, որից ծնողներն ընտրել էին 4-ը։ Քարի տեսակի ընտրությունը Պաշտպանության նախարարությունը թողել էր զոհվածների հարազատներին, սակայն քարի բարձրության, լայնության և հաստության տապանի երկարության հստակ չափանիշներ էր սահմանել։ Ծնողներից միայն 25-ն էր համաձայնվել մի հատվածով միանման սպիտակ քարեր տեղադրել։ Պանթեոնի բարեկարգման աշխատանքներն ավարտել չեն կարողանում, քանի որ շիրիմներն անընդհատ ավելանում են։ Բացի հրադադարի խախտման հետևանքով զոհվածներից, Պանթեոնում ուղարկավորվում են նաև վերջին 2.5 ամիս առաջ երկօրյա ագրեսիայի հետևանքով զոհված 5 շաբաթներ անց ադրբեջանի կողմից վերադարձված զինծառայողների մարմինները։ Մինչև այս պահը Հայաստանին է վերադարձվել 156 մարմին, որոնցից 13-ը 2 օր առաջ, նոյեմբերի 28-ին։ Երկար ժամանակ բաց երկնքի տակ մնացած մարմիններն անճանաչելի են, նրանց ինքնությունը պետք է հաստատվի նույնականացման գործընթացի արդյունքում։ Կարծիք կա, որ Ադրբեջանը մարմինները դիտավորյալ պահում է այնքան, որ վերադարձնելուց հետո հնարավոր չլինի առանց ԴՆԹ հետազոտության նույնականացնելը, նաև փորձաքննություններով մահվան պատճառը պարզելը։ Նույնականացման գործընթացն էլ անհարթ չի ընթանում։ Կան դեպքեր, երբ ծնողները, չվստահելով հետազոտությունների արդյունքներին, պահանջում են կրկնակի փորձաքննություն անցկացնել արտերկրում։ Սա է պատճառը, որ Երաբլուրում գրեթե ամեն շաբաթ հուղարկավորություններ են լինում։ Պաշտոնական տվյալով սեպտեմբերի 13-ի 14-ի հարձակման հետևանքով հայկական կողմի զոհերի և անհետ կորածների թիվը գերազանցել է 210-ը։ Անհետ կորած զինծառայողների թիվը 28 է։ Առայժմ պաշտոնապես չի հաղորդվում, թե ադրբեջանական կողմում արդյոք դեռևս մնացել են հայ զինծառայողների մարմիններ։